Վարչապետ Նիկոլ Փաշինյանը բացառում է, որ կստորագրվի Ղարաբաղյան կարգավորման որևէ փաստաթուղթ առանց հանրային լայն քննարկման։ Արցախը իր չէ, որ հանձնես կամ չհանձնես, կառավարության նիստում հայտարարել է երկրի ղեկավարը, անդրադառնալով իր հասցեին հնչող քննադատությանը։ Պարզապես բացառում եմ, որ գոյություն ունենա ստորագրմանը շատ թե քիչ մոտիկ մի փաստաթուղթ, որը ստորագրվի առանց լայն հանրային քննարկման, այդ թվում Արցախի հանրության բոլոր շերտերի հետ։ Ադրբեջանի ղեկավարը նորից պայմաններ է առաջ քաշել Հայաստանի առջև, նախազգուշացնելով, եթե Հայաստանը չճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, կարող է հասկանալ, ինչ հետևանքներ կլինեն։ Արևմուտքի և Ռուսաստանի հարաբերությունների սրման հետևանքով բարդացել է նաև ԵՀԿ Մինսկի խմբի աշխատանքը, որը Ղարաբաղյան կարգավորման միջազգային մանդատ ունեցող միակ հարթակն է։ Հայաստանի վարչապետը, սակայն, պնդում է, համանախագահող բոլոր երկրները հավատարիմ են Լեռնային Ղարաբաղի կարգավորման իրենց մանդատին։ Թեև ռուսական կողմը հայտարարել է Մարիուպոլը գրավելու մասին, Ուկրաինայի նախագահը պնդում է, դիմադրությունը շարունակվում է։ Պատերազմի հենց սկզբից այս քաղաքը դարձավ առաջին թիրախներից մեկը։ Զարգնակամ դովդեցի պիտի զնաշը զեմլի, в том числе, զ Մարիուպոլ։